Եվս խաղությանս ձեր աղաչեցուկ ընկալկեցո եւ ողորմյա օրդություն եւ փառք օր եւ օրդո եւ օրդիսկո այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն Լիցին ամենեքյան ոգ լուսեցյալը նիքես, հավիտեան ծնցասեն և բնագես սեն դու ինոսա, բրպարձես սինիքես իրելի կանվանքում։ Ընթերցվածս, արդ հիշեցեք զավուր սնզ առաջինս, հորս, հուսավորի ալկ բազում մնչկնյած և Քանզի եւ ընդկապյալը չարչարեց արուկ եւ սհապշտակություն, ինչից ձերոս խնդրությամբ ընկալարուկ, Քանզի գիտեիք, թե լավագույն եւս ստացվածս ունիք անձանց երկինս, ուր կանն եւ մնան։ Արդ մի մերժեք իզեն համարձակությունն ձեր, որում կամեցած վարձով վարձու սատուցումն, պիտո է ձեր համբերություն, զիս կամս աստուծո արարյալ, աշչի սավետյացն։ Սի փոքր մեր մյուս եւս քան որ չափ որ գալոցնից է եկես է եւ ոչ հաս համես է զի արդարն իմի հավատոց կեց է եւ եթե հերկ միտս ոգ իծ է ոչ հաճեսցի նա անձնիմ բայց մեկ ոչ եթե երկմտությամբ եմ կիկորուս այլ հավատոք ի փրկություն հոգվոց ալելույա ալելույա անցուցես մարդիկ ի վերա ու գլխոց մերոց Անցակ մեկ ընդհուր եւ ընդճուր եւ աներս մեզի հանգիս։ Ալելույա օրդի, ողջունում աններեսում, եւս ողույսում, երկյուղածության լվարում, լրտողի դորոնից Իսուսի Քրիստոսի որեսով հանգում։ Աչես էր աստված մեր, ռոսկում է, ասե Ընդյարն մեր ո Հիսուսի Քրիստոսի մի խրովեստից իտեք ձեր այլ հավատացեք աստված եւ հիս հավատացեք իտան հորի մոտ հեվան ծազում են ապա թե ոչ ասացյալ իմ ձեզ եթե երթամ եւ պատրաստեմ ձեզ տեղին եւ եթե երթամ եւ պատրաստեմ ձեզ տեղին դարձյալ գամ եւ առնում ձեզ արիս Սի ուրի ես դիցեմ եվ դու գամ դիցեք, եվ ուրի ել թամ գիտիցիք եվ ես ճանապար են գիտիցիք, ասեց նոսատով մաս, տեր ոչ գիտեմ կո երթաս եվ զիարդ ես ճանապար են կարասուկ գիտել, ասեց նա Հիսուս, ես եմ ճանապար են, եվ ճշմարտություն եվ կյան, ոչ կո կար հայդ եթե ոչ ինև, Եթե զիս գիտեիք, ապա եվս այդ իմ գիտեիք, Եվ այսու հետև գիտաշի գսնա եվ տես է գսնոմ, Ասեց նա Պիլիպոս, տեր ծույց մեզս այր եվ շատ եմ ես, Ասեց նոսա Հիսուս, այս չապ ժար զիս Պիլիպեմ, Որ եթե սնձիս, եթե սսայրն, Եվ դու զիարդ ասես թե, Սույց մեզս այր, ոչ ավադաս, եթե ես իհայդ եվ հայդ գիս է,
Ես բանազդար ես խոսիմ ընձես, ոչ եթե անձն է ինչ խոսիմ, այլ հայրեն, որ իս բնակյալ են ագործես գործն, հավատայք ինձ, եթե ես ի հայր, եվ հայրիս եմ, ատե ապաթե ոչ, գոնև ասն գործոցն հավատացեք ինձ, ամեն, ամեն ասեմ ձեզ, թե որ հավատայն հիս, ըս գործն զոր ես գործեմ եւ նա գործեսեմ, եւ ըս մեծամեծս եւ ըս քանս նույնս գործեսե, ես արհայր երթամ, եւ զոր ինչ խնդրից է քանունիմ արարից այն, զի փառավոր եսի այր հորքի։ Chico Padvagani, Sautium Co, Turmes de. Եվ սրբույն Ստեփանոսի նախավկային, հսկայություն կոտոր մեզ տեղ։ Վասն սրբոցքոց առակելոց, մարգարեից վարդապետաց, մարդիրոսաց, հայրապետաց, չկնավորած, ուսանած, միածած և երկնային զորացն, Սխաոթյուն կոտուր մեզ տեր, տոր մեզ տեր։ Եվ ասն նախկի լուսավոճացն մերոց, Դադեոսի եւ Բարդուեմյոսի եւ սրբոց Հակոբյան Ձերջանի կարակելոց եւ իգևոր Քազորավարին, բարեխոսությամբ հիշադակավ եւ աղոթյուկ սրբոց Դադագացն մերոց, որ կատարեցան ընթացը Սայոց ցեղասպանության, ասն Ավադո եւ ասն Արենյաց, որոց այսօր է հիշադակ, ըսխալ Երիցի, ամեն։ Սուրբ ճգնավորող քնաղաչեսու գստեր, որ քս չարսն պարտեցին, նեղության ցամփերեցին, լուսեղեն եւ երկնային անթարան պսակած են արժը, որ միաս էր, որ միա։ Պսակից սրբոց, որ պսակես սուրպս քո և արնես կամս երկյուղացած քոց, և նայի սիրով և կախսության պարանացս քո, լուրում ես հեմնից իր սրպութեն է կում է բարխոսության սուրպ ասխածածնին, և աղաճանով կավեն այն սրպոց քոց, և մանավան տեր, ամեն այն սրպոց նահատակած քոց, որ կատարեցան ընթացս Հայոց ցեղասպանության, ասն Հավատո և ասն Հայրենյաց քո, որոց այսօր է հիշատակ, Նոր մեզ տեր և ողոր միա, ներ յայք, քավիա և տողս մեղս մեր, արժանավորյան գողության պարավորը նսկեզ, ընդոր և ընսուտ հոգույթ, այժմ և միշտ և ավիտյանը Սավիտյանից ամեն, որդ միար տեր մեր Իսուս Քրիստոս ամեն։ Այր մեր որ հետիս, որ
Jesus, to your heart, have been summoned.